այդ կարատեի դասատուն որ ասել, որ բերին ընդունի դպրոցը։ Իսկ ես շատ ուրախ եմ, որ մեր դպրոցում կարատե են ուսուցանելու, որովհետև այդ սպորտաձևի շնորհիվ մեր երեխաները կդառնան մարզված, կոկված ու կոփված եւ կարգապահ։ Եւ ամենակարևորը, որ նրանք դպրոց կգան ոտաբոբիկ։ Հերիք չի, որ չեն կեղտոտի հատակը, այլ իրենց հերթին կմաքրեն, կպլպլացնեն եւ իմ գործը կթեթևանա։ Դու դրանց պահած կարգապահությունը մի հատ էլ մենք պիտի վրից պահենք, որ մի բան ստացվի։ Հյուրանոցից սպիտակ խալաթը գողանում են, հագնում են, դնում են իրանց Գոռ Վարդանյանի տեղը։ Կեղտոտ գոտին էլ կապում են, մտնում սև գոտի են։ Ժորա ձաձ, էն բանը ինչու՞մ է իմը։ Հովհաննիսյան ջան, հանգիստ նստած հեռախոսով Ռաֆոյիս հետ էի խոսում, իմիջիանոց Անդոյի մասին շատ վատ բաներ էր ասում։ Եկես գացի դուռը ծեծում են։ Թովմասյանից ասեմ, որ ինձ Ռաֆոյիս հետ խոսալուց մենակ կարա սերիալը ընդհատի։ Էն էլ ոչ լրիվ սերիալն էլ, էլի ամենալավը։ Ասենք, Ձիկի անգելը կամ էլ Գավիոտան։ В общем, ասեմ, գնացի դուռը բացեցի, ասի առաջինը դու ոտով տուկ-տուկ չտաս։ Հետո երկրորդ ով ես դու։ Դու պարզվավ, որ կարատեի դասատու ա։